Amen. Այսօր նրա հետ հանդիպման օր է։ Շնորհակալություն նրան, որ կյանք տվեց, որպեսզի գանք նրա առջև։ Եկեք աղոթքով միաբանվենք։ Ով հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը այսօր մեզ տուր, և մեզ ներին մեր պարտքերը, ինչպես մենք ներում ենք մեր պարտապաններին, ու մեզ փոխության մի տանիր, ապա չարից ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունն ու փառքը, ավիտյանս ավիտենից, ամեն։ Ամեն, նրանն է ամեն փառքերը։ Երկրորդ Կորինթացիս առաջին գլխում գրված է. Պողոս, Հիսուս Քրիստոսի առաքյալ, Աստծո կամքովը և Տիմոթեոս եղբայրը, Աստծո եկեղեցուն, որ Կորինթոսն է, ամեն սուրբերի հետ, որ բոլոր աքայումս են. Շնորհք լինի ձեզ և խաղաղություն Աստված մեր հորիցը և Տեր Հիսուս Քրիստոսումը. Օրհնյալ լինի Աստված և մեր Տեր Հիսուս Քրիստոս Հայրը, գթությունների Հայրը և ամեն մխիթարությունների Աստվածը, որ մխիթարում է մեզ և ամեն նեղությունումը, որ մենք կարող լինենք մխիթարվել նրանով, ամեն։ Մենք կարող լինենք մխիթարվել նրանով և մխիթարել նրանց, որ ամեն մեկը ունի մխիթարության կարիք, այն մխիթարությունով, որ մենք Աստվածանից մխիթարվում ենք, ամեն։ Այո, մեր ազգը, մենք յուրաքանչյուրս այսօր ունենք մխիթարության կարիք։ Եվ այսօր այն օրն է, որ կարող ենք նրանից վերցնել այդ մխիթարությունը, օրհնությունը, օգնությունը և փոխանցել այն մարդկանց, ովքեր ունեն մխիթարության կարիք։ Մեր տան անդամին, մեր կողքինին, մեր բարեկամին, մեր հարազատին, մեր ազգին։ Բարձրացնելով իմ ձեռքերը Տեր, խնդրում եմ, որ լինի քո մխիթարությունը, քո սուրբ հոգու մխիթարությունը, որ ուղարկեցիր մեզ հետ ամեն ժամանակ, լինի ամեն վայրկյան։ Խնդրում եմ ազգի համար, խնդրում եմ բոլոր ծնողների համար, խնդրում եմ յուրաքանչյուրի համար, որ ունենան քո մխիթարությունը, քո սերն ու օգնությունը։ Քանզի դու մեզ սիրեցիր, քանզի դու մեզ չթողեցիր, քանզի Սուրբ Հոգին մեր մեջ բնակվեց, ու մենք մեծարում ենք քո անունը Սուրբ, մենք պաշտում ենք քեզ, բարձրացնելով մեր ձեռքերը, պաշտում ու երկրպագում ենք քո անունը, որտեղ վեր է քո անունը ամեն անուններից, ողջ պարտքերը լինի քեզ, այսօր և միշտ և հավիտյան։ Մեծ արենք հետ մի Աստուն, մեծ արենք հետ մի Աստուն, մեծ արենք նան և երկենք պարքեր, մեծ արենք առարջին մեր, Hallelujah, Hallelujah, Ordu Mekes, Ordu Mekes.
անվանը մեծություն եւ փառք ես մեր սրտերից բխում է այս երգը որ բարձրացնում ենք դեպի երկինք Եսել ձեզ սիրեցի։ Եթե իմ պատվիրանքները պահեք, իմ սիրո մեջ կգենաք, ինչպես ես իմ հոր պատվիրանքները պահեցի, և կենում եմ նրա սիրո մեջ։ Այս բաները խոսեցի ձեզ հետ, որ իմ ուրախությունը ձեզանում մնա, և ձեր ուրախությունը լցված լինի։ Սա է իմ պատվիրանքը, որ սիրեք իրար, ինչպես, որ ես սիրեցի։ Ոչ ոք ձեզանից ավելի մեծ սեր չունի, որ մեկն իրան ձդնի իր բարեկամների համար, դուք իմ բարեկամներն եք։ Եթե անեք ինչ որ, ես պատվիրում եմ ձեզ, այլևս ծառա չեմ ասում ձեզ, որովհետև ծառան չգիտի, թե իր տերը ինչ է գործում, բայց ձեզ բարեկամ ասեցի, որովհետև ամեն ինչ որ լսեցի իմ հորիցը իմացրի ձեզ։ Ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի և ձեզ դրի, որ դուք գնաք և պտուղ բերեք, և ձեր պտուղը մնայուն լինի, որպեսի ինչ որ իմ հորիցը խնդրեք, իմ անունով տա ձեզ։ Սա եմ պատվիրում ձեզ, որ սիրեք իրար։ Ամեն։ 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 Նախ ես ուզում եմ իմ ամբողջ սիրտը պատկանի նրան, ես սիրեմ նրան, հետո սիրեմ իմ կողքինին,
գիտես, եթե սիրում ես կողքինիդ, ուրեմն գնահատում ես։ Գնահատենք մեր կողքինին, սիրենք ու բարձացնենք, որովհետև նա սիրեց մեզ և սիրեց անսահման մեծ սիրով։ Նրա սերը չունի ծայր, չունի սահման, նրա սերը անսահման է յուրաքանչյուրիս համար։ Անգամ եթե մենք արժան չենք, անգամ եթե մեղավոր ենք, անգամ եթե նրա կամքի մեջ չենք լինում երբեմն, միևնույն է, նրա սերը մեր նկատմամբ անսահման է։ Շնորհակալ եմ քո մեծ սիրո համար։
գեղեցի փառքաստուն, փառք Տիրոջ իր տան համար։ Ամեն։ Նաև շնորհակալ ենք իր խոսքի համար։ Կենթանի այր խոսքը, ես սիրում եմ Տիրոջ խոսքը, որովհետև գիտեմ ամենքս կարող ենք վկայել, որ խոսքով ենք զորանում, խոսքով նորոգվում, չէ՞։ Եվ բաներ կա, այո, վերանայում ենք հենց խոսքով մեր կյանքը եւ փառք իրան։ Եվ գիտեք, օրեր առաջ էր, երբ որ կարդում էի Պողոս Առաքյալի թղթերից, որ եկեղեցուն ուղում է մի քաջալերական խոսք, մի հրաշալի խոսք, ասելով, որ արթուն կացեք, հաստատ եղեք հավատքի մեջ, եւ արիացեք եւ ուժովացեք, եւ թող ձեր բոլոր գործերը լինի սիրով։ Եվ շատ դուրս եկավ այս հատվածը, որ ինչ որ անենք, մեր բոլոր բաները, ինչ որ անում ենք, անենք սիրով, ամեն եկեղեցի։ Եվ թող հիմա, որ բերում ենք մեր ընծաները Տիրոջ առաջ, թող լինի սիրով, թող լինի հավատքով։ Հալելույա։ Շնորհակալ ենք Տեր, պաշտելի մեր Աստված, մեր խաղաղության Աստված։ Գալիս ենք քո առաջ, խնդրում խաղաղություն Տեր, որ դու ասում ես ամեն մտքից վեր է։ Շնորհակալ ենք մեր սիրո Աստված, քո սերը, քո ողորմությունը հավիտյանը։ Միգուցե մեր միտքը Տեր բավարար չի հասկանում Տեր, թե որքան ես դու մեզ սիրում, բայց կարիք ունենք Տեր, որ ամեն օր օրովի ավելի բացահայտվի քո սերը մեր կյանքում։ Շնորհակալ ենք մեր քաղցը գտած Աստված։ Մենք ասում ենք Տեր, մենք առանց քեզ Տեր ոչ մի բան ենք, մենք քո կարիք ունենք, մենք որդիներ ենք, սավակներ ենք, որ ասում ենք Հայր, մենք քո կարիք ունենք։ Սիրում ենք քեզ եւ պաշտում ենք քեզ։ Oh, we've been doing for just
բոլոր մածին տեր, ես պաշտում եմ քեզ։ Եվ հիմա եթե կենթանենք, սա քո գերագույն ողորմությունն է այս պաշտամունքի համար շնորհակալություն։ Փառքը լինի քեզ, հորը որդուն և Սուրբ Հոգուն։ Ամեն։ Ամեն։ Հալելույա։ Ամեն։ Ամեն։ Կարող եք նստել, սիրելի Աստծո ժողովուրդ։ Դժվար է այս օրերին գտնել մի խոսք, բայց փորձել եմ Աստծո օգնությամբ այս փոքրիկ խոսքը պատրաստել։ Այն կարճ է, բայց կարծում եմ ինչ-որ մի բան կարող է փոխանցել մեզ բոլորին։ Ֆրանսիական ճանաչված երգերից մեկի մեջ մեծարում է ֆրանսիայի հարավի Ավինյոյի կամուրջի մասին։ Այս երգը նվիրված է այս կամուրջի մասին։ Բայց եթե ինչ-որ մեկը ցանկանում է այդ կամուրջով անցնել այն կողմ, դա չի ստացվում։ Այն կողմ, որտեղ գտնվում է Ռոնի Մյուսափը, չի կարող անցնել, որովհետև այդ կամուրջը չի հասնում Մյուսափը։ Այդ կամուրջը կառուցվել է միայն մի կողմից։ Հակառակ կողմում ուրիշներն էին ապրում, գրեթե թշնամիներ, և այդ կամուրջը կառուցելիս այս կողմը կառուցել է, իսկ այն կողմը չի կառուցվել։ 13-րդ դարի ամենալավագույն կառույցներից մեկն է համարվում այս կառույցը, իր ճարտարապետական մեծ կառույցով, հնարավորություններով և գիտությունով լցված։ Սակայն ասեցի, կամուրջը կառուցվել է մեկ ափից, մյուս ափում այդ կամուրջը չի ավարտվել։ Հարց է առաջ գալիս, արդյոք սա հիմարություն չէ կառուցել կամուրջի կեսը, որ այդպես էլ չի հասնելու հակառակ ափը։ Հիշատակված այս երկի մեջ խոսում է Ավինյոյի կամուրջի վրա պարելու մասին։ Մարդիկ կարծես թե մխիթարություն են գտել իրենց մեջ այս երգի մեջ ասելու, որ մենք կամուրջի վրա, Ավինյոյի վրա պար ենք պարում, բայց ինչ կարել են անել, բացի պարելուց այդ կիսակառույց կամուրջի վրա, այն ոչ մեկին տեղ չի հասցնում։ Այս կամուրջը չնայած ճարտարապետական նշանավոր կոթող է, բայց վկայում է, որ կես կամուրջը ոչ մի տեղ չի տանում ոչ մեկին։ Գիտեք, այս դաժան ու փորձություններով լեցուն օրերին, այս կարծես թե ձգձգող մեկ տարվա մեջ, հատկապես վերջին օրերին, երբ որ խոսում էի ժողովրդի հետ, մեր ժողովրդի հետ, հոգևոր ժողովրդի հետ,
հանկարծ նկատեցի առաջինը իմ, հետո որ մի քանիսների մեջ կարծես թե կամուրջը մի կողմից կառուցվել է, բայց ավարտին չի հասել։ Կարծես թե շատերի մոտ կամուրջը կիսատ է։ Կարծես այս տարիները լրացրել են բավարարվելով երգերով, պարերով, բայց ոչ կամուրջի դժվարին աշխատանքը մինչև միս ափը հասցնելով։ Ասում եմ, մեզ չեմ խոսում, որովհետև ես դրանց մեջ ինձ եմ տեսնում։ Որովհետև այս փորձությունների լի օրերին ես հասկացա, թե որքան ցածր եմ ես։ Ի տարբերություն Ավինյայի կամուրջի, որի վերջը ուրիշներն էին, այսինքն թշնամիներ էին, ուզում եմ ասեմ, սիրելի Աստծո ժողովուրդ, այս կամուրջի օրինակը բերեցի, որպեսի պարզ լինի, հասկանալի լինի, որ մեր կամուրջը պետք է մինչև վերջ կառուցենք և վստահ լինենք, որ եթե Ավինյայի կամուրջի վերջը օտարներ էին, ապա մեր կամուրջի վերջը մեր կենդանի Աստվածն է, իր տնով, իր թագավորությունով և իր փառքով։ Այս օրերին շատ մտածեցի առույցների բերանին բաժին հասած մեր առաջին դարի քրիստոնյաների մասին։ Մենք գիտենք, որ ամբողջ Երուսաղեմը խաչերի կույտերի վերացվեց ռոմեացիների կողմից։ Ու գիտեք ինչն էր հոգին իմ ներսից ասում։ Ամբողջ մի քաղաք խաչը բարձացվեց, ամբողջ մի ժողովուրդ առույցների բաժնիկեր դարձան, բայց նրանք, որոնք մազապուրծ էին, ոչ թե սկսեցին տրտնջալ, ոչ թե սկսեցին բողոքել, ոչ թե աջ ու ձախ նայեցին, այլ շարունակեցին, ինչպես առույցի բերաններ գնացող երգողներն էին երգում, այդպես էլ նրանք սկսեցին իրենց երգը երգել հետակա սերունդներին աճեցնելու, բազմացնելու համար։ Նրանք իրենց երգը հասցրեցին աշխարհի ծայրերը, հասցրեցին մինչև մեզ այս օրերը։ Այո, շատ դաժան ու դժվար օրեր ենք անցնում, շատ ծանր օրեր, մտքից ու խելքից կարծես մեր բաներ, ու ամբողջ մեր ներսը փոթորկում է առավոտվանից իրիկուն, բայց ես այսօր ուզում եմ կոչանել ու ասել, սիրելի Աստծո ժողովուրդ, սիրելի իմ քույրեր ու իմ եղբայրներ ջան, ուշադրություն դարձնենք ու վստահենք մեր տիրոջը, որ այն ափին ինքն է, ինք իր կողմը ապահովել է։ Մնում եմ մենք հավատարմորեն շարունակենք ու շարունակենք այն, ինչ որ սկսել ենք։ Այո, դժվար է, այո, թշնամին խանգարում է, այո, թշնամին քանդում է երբեմն մեր կառույցները, բայց մենք պետք է շարունակենք։ Երեկեպ, որ կիսում էի այս մասին Անահիտը, իմ քույրս, շնորհակալ եմ իրանից, հիշացրեց մեր հովի փոխանցած խոսքը Երուսաղեմի պարիսպների Երուսաղեմի համար, որ թշնամին ինչպես այդ քաղաքը աբիրեց, կրակով այրեց, քարուքան դեղան, քարը քարի վրա չմնաց, բայց այն մարդիկ, որոնք սիրում էին Աստծուն, սիրում էին Երուսաղեմը, մնացին իրենց սրտում, իրենց հոգում Աստծու հետ, ու հետո Աստծո օգնությամբ կարողացան, եկան և այդ վառված քարերի վրա, այդ վառված քարերը դրեցին ու պատեր բարձացրեցին ու Երուսաղեմը կառուցեցին։ Եթե այսօր թշնամին քանդե և ավիրել է մեր ներսի պատերը, եթե այրել է մեր ներսը, եթե այրել է ինչ-որ մեկի կյանքը, մեկի տունը, ուզում եմ ասեմ, արեք կամնենք իրար հետ, իրար կողք կողքի, օգնենք իրար, որպեսի նորից կառուցենք մեր քանդված տները, մեր քանդված պարիսները, մեր եկեղեցին, մեր տունը, մեր հայրենիքը, մենք բոլորս կառուցվենք իրար հետ։ Այս օրերի ընթացքում մի տեսաերիզ նայեցի, շատերին ուղարկել եմ, կարծում եմ դուք էլ տեսած կլինեք այդ տեսաերիզը, որի մեջ խոսվում էր գին վճարելու մասին, դառը բաժակի մասին։ Շատ եմ ցնցվել այս լսելուց, իսկապես բան փոխեցին կյանքում այս խոսքը։ Այո, դառը բաժակ,
Այո, յուրաքանչյուր հոգևոր կյանքում լինում է, հոգևորի կյանքում լինում է դառը բաժակը խմելու օրեր։ Դառը բաժակի մասին նա խոսում էր Հիսուսի հետ կապված, Աբրահամի հետ կապված, այնտեղ խոսում էր շատ մարդկանց հետ կապված, որոնք իսկապես մինչև վերջ իրենց բաժակները խմեցին, նրանք ովքեր չեն նայել խորտ կտայի հարկենային, ինչ եմ ուզում ասեմ, այո, այնտեղ ասում է, որ դա հոբը մեկ օրում ամբողջ բաժակը խմեց, դառը բաժակը, դառնության բաժակը խմեց, բայց այսօր ծշնամին, եթե այդ դառնության բաժակը դեմ է արել մեզ, արեք խմենք այդ բաժակը, կարծում եմ շատերն էլ խմել են, բայց ուզում եմ ասեմ, Հիսուսն անգամ խնդրեց հորը, որ եթե կարելի այդ բաժակը իրենից հեռացնի, բայց ոչ թե իր կամքով, այլ հոր կամքով, ու այս փորձության դառը բաժակը բաժակին հաջորդում է փառքի պսակը։ Այո, շատ խորն ապրումներ ունեցա, որ մեր դառը բաժակը պետք է փոխանվի փառքի պսակով։ Իմ քաղցը, իմ հարազատ, իմ ընտանիք, ոչինչ, որ դառնությունը եկել է, ոչինչ, որ խմենք, բայց մեր Աստված խոստում ունի մեր համար, և մենք այդ դառը բաժակը, բաժակի արդյունքը կտեսնենք փառքի պսակը առած։ Դառը բաժակը առիթ էր Հիսուսին, որ ինքը մոտիկանար խաչին։ Խաչը նրան տարավ մահվան, իսկ մահը նրան տարավ հարության։ Եվ ես հավատում եմ, որ այո, մեր կյանքի դառնությունները, դառը բաժակները, եթե մեզի տարել է, որևէ մեկից տարել է խաչ, իսկ մեկին արդեն տարել է մահ, վստահ եղեք, հարությունը առջևում է, հարություն կա, իսկ հարության Տերը մեր Աստվածն է։ Պողոսն ասում է, այս ժամանակավոր բաները բաղդատելու չեն, այսինքն համեմատելու չեն գալիք բաների հետ։ Ուրեմն այդ գալիք բաները տեսնելով, Պողոսն ասում էր, ապագան տեսան մեր հայրերը, ապագան տեսան և ողջունեցին, ողջունում ենք մեր ապագան, որ փառքի պսակով ալծված լինելու։ Երկու օրինակի մասին եմ ուզում խոսել, կարծես թե շատ հեռու է, բայց ես փորձել եմ այն ինչքան կարող եմ մոտիկացնել։ Առաջինը, որ ուզում եմ խոսել, Բաբելոնյան աշտարակաշինության մասին է։ Գիտեք, նա գրված է Ծննդոս 11-րդ գլխում։ Առաջին խոսքը, և բոլոր երկիրը մեկ լեզու և մեկ խոսվածք է, և եղավ, որ նրանք արևելքիցը չվեցին Սնար երկրումը, մի դաշտ կտան և այնտեղ բնակեցին, և իրար ասեցին, եկեք աղյուսներ շինեմ և կրակով այրենք, և աղյուսները նրանց համար քարի տեղ եղան, և կուպր հանեցին, կուպրը նրանց համար եղավ ցեխի տեղ, և ասեցին, եկեք մեզ համար մի քաղաք շինենք և մի աշտարակ, և նրա գլուխը միջև երկինք լինի, և մեզ համար անուն ստանանք, և մեզ համար անուն ստանանք։ Մարդկային անպտուղ միտքը, սիրելիներս, միշտ է խանգարել, և հիմա էլ է խանգարում մարդուն։ Երբեմնի մեկ լեզվով, մեկ խոսք ունեցող ժողովուրդը հանկարծ որոշեց, աշտարակ բարձրացնենք և նոր անուն վերցնենք մեր վրա։ Գիտեք, նկատել եմ, ես ինքս իմ վրա էլ վերցրեցի, քանի անգամ է իմ կյանքում եղել, որ առանց Աստծո կամքը հարցնելու, որոշել եմ ինչ-որ բան անել, ինչ-որ բան բարձրացնել, ինչ-որ աշտարակ շինել, բայց այդպես էլ չեմ կարողացել շինել, ինչ-որ նոր անուն եմ փորձել, նոր բան եմ փորձել, բայց այդպես էլ չի ստացվել, ինչպես այս ժողովուրդը անուն ստացավ Բաբելոն, այսինքն խառնակ, այդպես էլ իմ կյանքում շատ բաներ խառնակության վերածվել։ Ուզում եմ ասել, դուք կարող եք ինքներդ էլ ձեզ համար նայել ու քնել ու հասկանալ, արդյոք եղել է մի վիճակ, որ ձեր մոտ էլ է Բաբելոն բարձացել, մեր սխալ կառույցի պատճառով, մեր սխալի պատճառով, որովհետև Աստծոց առաջ ինչ-որ մի բան ենք ուզեցել անել։ Արդյունքում Բաբելոն ստացան, արդյունքում շինարարությունը կանգնեց ու ոչ մի բան էլ այդպես էլ չեղավ։ Ճիշտ է, կարծես թե այս բանը այնքան էլ մոտիկ չի, բայց ուզում եմ ասել,
ասում եմ, որ այս օրերին, երբ որ մարդկանց հետ էի խոսում, մի բան նկատեցի, որ այս օրերում շատերից ներսում է բարձանում է այդ Բաբելոնը, այդ խառնակությունը։ Ամեն մեկս օրը մի աշտարակ ենք բարձացնում։ Այս չարաբաստիկ Facebook-յան քարերով կներեք, կարծես թե քաղաքականություն է, բայց ես ուզում եմ անկեղծ լինել, որովհետև ափսոսանք եմ ապրում։ Այս օնիրա Facebook-ի քարերը վերցնում ենք ու փորձում ենք ինչ-որ բան սարքել, փորձում ենք ինչ-որ բան կառուցել, մեկ սա, մեկ նա, բայց ցավոք սրտի այս քարերը, որոնք աստծուց չեն, այս քարերը իրապես մի խառնակություն է սարքել մեր մեջը, ոչ աչն ենք կաղանում նորմալ ճոգենք, ոչ էլ ծախն ենք կաղանում նորմալ ճոգենք։ Գիտեք, սիրելի ժողովուրդ, ես այսօր կոչ եմ անում, անկեղծ եմ ասում, կոչ եմ անում, արեք զերծ մնանք այս ամենից, որովհետև սա լավ բանի չի բերում։ Սիրտը ցավ է ապրում, երբ որ մարդկանց հետ խոսում եմ ու տեսնում եմ, մարդիկ կարծես թե վերացած լինեն, ոչինչ չեն գիտակցում, մոռացել են, որ իրանք ինչ լեզու ունեին, մոռացել են Աստծո լեզուն, Աստծո խոսքը, ու հիմա բաբելոնյան օմենա տարբեր լեզուներով են խոսում, աջ ու ձախ չնայելով, աջ ու ձախը չկողմնորոշվելով։ Թույլ տվեք մի բանի մասին ասել։ Ուղիղ 7-րդ առաջանցյալ կիրակի, երբ որ ես գնացի Սիվաքույրիկես տնից տուն, ինչ-որ բան ինձ հետ կատարվեց, ու ես այդտեղ տանոլ տվեցի, գիտեք, մարդ, որպես մարդ արարած իմ մարդս էր բարձացել, ու ես աջ ու ձախ չէի նայում, թե ինչ էր կատարվում, հետո ես ինձանից դուրս է եկել, ներողություն եմ խնդրում, ես խոստովանում եմ, ես անգամ անեսք բարձացեցի իմ բերանից, ու այն ինչ, որ ես վերցրել էի, տեսել էի, այս բոլորը խառնաշփոթ դարձրեց իմ մեջ։ Ու երեկոյան, երբ որ մի կերպ հազիվ պարկել էի ու արդեն հասկացա, որ քնում եմ, քնել էի, ուղիղ երեկոյան ժամը 3-ին ձայն լսեցի, որ ասում էր Ալվարդ, վեր թռա ու հասկացա Տերն էր, որ խոսում էր։ Եվ ես ինձ տեսնում էի կանգնած, մի հատ չեմ կարող ասել, ծառի ճյուղի, բարակ ճյուղի պես մի հատ գշարք էր ձեռքս, մի հատ ստիստ հլերով կախված, ու ես մեկ այս նժարին էի դնում բաներ, հետո վերցնում թափում էի, հետո այս մյուս նժարին էի դնում, հետո նորից վերցնում ու թափում էի, ու ես բարկացած, ճղայնացած, մենակ էդ եմ հիշում, որ ասում էի, ինչի ասենց, կամ սա, մեկ սա էր ճիշտ, մեկ նա էր ճիշտ, մեկ սա էի թափում, մեկ նա էի թափում։ Եվ Տերը խոսեց, ասես, քանի օր ես ծոմ պահել ու աղոթք արել, որ խաղաղություն լինի։ Եվ ես այդ խաղաղությունը տվել եմ, ինչ գնով դա քո գործը չի, բայց դուք խաղաղություն էիք խնդրում, հիմա խաղաղ ես, հիմա էլ մահեր չկա, ու դու այսօր կորցրել ես քեզ ու ամենավերջին ձևով ցածրացել ես, կորցրել ես քո իսկական դեմքը։ Գիտեք, ես ասեցի, Տեր ներիր, ես մարդ եմ, ինքն ասեց, դու մոռացել ես, որ դու մարդ չես։ Եվ գիտեք ինքը երկրորդ բանը, որ ասես, դուք մի մոռացեք, որ դուք աստվածամարդ եք։ Հետո ես տեղափոխվեցի, կարծես թե ինձ թվաց, ես Շուշի քաղաքում եմ, ես երբեք այնտեղ չեմ եղել, ու այսպես դիմացը տեսնում եմ բաց տարածություն ու ինչ-որ կառուցվող նորակառույց շենքեր, և նա շարունակեց խոսել, ասել, տեսնում ես քաղաքներ, քարեր կդրվեն իրար վրա, կկառուցվեն, բայց այն ինչ որ կորավ, այն ինչ որ գնաց, զոհվեցին, մահացան, նրանց դու կարող եք հետ բերել, դու կարող ես նրանց կյանք տալ, ասեցի, ոչ Տեր, ապա ինչ ես դու իմ առջև սխալ ձևով ապրում։ Ու ամենավերջում ասեց, քո կշերքը ընդամենը մի ծառի փոքր ճյուղ է, որսկի չես էլ կարողանում մի կարգին ձեռքդ պահես, բավարարվի այն ինչ, որ ես քեզ տվել եմ, քեզ չի տրված կշռելու ոչ աջը ձախը, ոչ աջ նաքոնը, ոչ ձախ նաքոնը, կշռքը իմն է, և կշռողը ես եմ։ Ես
ամբողջ հոգով ուստորտում ներողություն եմ խնդրում Տիրոջից եւ Ձեզանից եւ խնդրում եմ սիրելի Աստծո ժողովուրդ, ասում եմ դժվար է, շատ դժվար է, բայց փորձեք կշարքը չվերցնենք մեր ցարքը, փորձենք հեռու մնանք դատելուց, փորձենք որևէ մեկին բարձրացնելուց, իջացնելուց, այս ամենից ծերս մնանք, որովհետև սա Աստծո կամքը չի։ Սա մեջ բերեցի այս ընթացքում, բայց ուզում եմ ասեմ, ես խոսում եմ աշտարակաշինության մասին։ Աշտարակաշինության մեջ մի կարևոր դաս կա մեր համար, սիրելի Աստծո ժողովուրդ, վերջին խոսքը Աստծունն է։ Նրանք կարող էին ինչ-որ բաներ իրար վրա դնել ու բարձրացնել, բայց վերջին արդյունքում խոսքը եղավ Տիրոջը։ Մենք թշնամին ամբողջ օրը բարձրացնում է եւ բարձրացնում է իմ ու քո ներսի աշտարակները։ Սիրելի ժողովուրդ, ամբողջ օրը նկատել եմ ներսս բարձրանում աշտարակներ, կարծում եմ եւ ձեր մեջ էլ այդ աշտարակները բարձրանում, բայց նաեւ ուզում եմ ասել, լավ բան չի, որ բարձրանումա, արեք փորձենք Տիրոջ օգնությամբ կանգնեցնել այդ աշտարակները, բայց նաև մի մխիթարական բան կա, որ ուզում եմ ձեզ փոխանցել, որքան էլ թշնամին ուզենա, որ այդ աշտարակը բարձրացնել, մի բան կա առաջին, աշտարակը երկնքից ցածր է, երկինքը աշտարակի վերևում է, աշտարակը միշտ մնալու է երկնքի տակ, և երրորդ, երկինքը միշտ բարձր է երկրից։ Ինչ ուզում է լինի սիրելի Աստծո ժողովուրդ, վստահենք մեր Տիրոջը, որովհետև բարձրում ինքն է։ Ոչ մեկ իրանից բարձր չի կարող լինել, ոչ մեր աշտարակը, ոչ մեր ընթացքը, ոչ մեր գործերը, ոչ մի բան չի կարող բարձր լինի, բարձրում ինքնա, հաղթողը ինքնա և կամքը իրանն։ Երկրորդ բանը, որ ուզում էի դարձյալ կիսվեի, քանի որ լսել էի այդ պատգամը, ընդեղ խոսվել էր մի փոքր ծննդոցից, բայց ես ուզում եմ ծննդոցի առաջին գլխի առաջին երեք համարներից մի փոքր անդրադարձ ունենամ։ Գիտեք, այսպես է, սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, վերջակետ, և երկիրը անձև ու դատարկ էր, և խավար կար անդունդի վրա, և Աստծո հոգին շրջում էր ծերերի վրայով։ Հիմա ուզում եմ ասեմ այս բանը, անձև ու դատարկ էր եղել, գրված է բնագրում, անձև ու դատարկ էր եղել, ինչ որ բան էր կատարվել առաջին և երկրորդ խոսքի արանքում, մեկ անգամ կիսվել ենք, այնտեղ ապստամբություններ բարձրացել և արդյունքում անշնորհքը, որ գցվել էր ներքև, այդ նենք թշնամին, որ գցվել էր, երկիրը անձև ու դատարկ էր դարձել։ Խավար կար անդունդի վրա, այսպես է գրված։ Երբ որ կարդացի, հասկացա, իսկ իմ ներսի վիճակն էր այս օրերի, անձև ու դատարկ։ Հիմա ես ձեզ ուզում եմ հարցնեմ, հեշտ նկատել եք, որ այս օրերին մեր ներսը երբեմն այդպես անձև ու դատարկ է եղել։ Այո, թշնամին անշնորհքը փորձեց մեր ներսը, մեր ժողովրդի, մեր երկրի վրա բերել մի վատ վիճակ և դարձնել անձև ու դատարկ ամեն բան, բայց նաև ուզում եմ մի բան ձեզ ասեմ, արեք շտապենք կամուրջի մյուս կողմը անցնելը, արեք մեր կամուրջը մինչև վերջ կառուցենք ու գնանք, արեք գնանք և Աստված մեզ ընդառաջ կգա, երբ որ մենք շարունակենք մեր կիսատ մնացած Աստված իր կողմը կանի ու կբերի և մեր կամուրջը կատարյալ կլինի, իսկ այս անձև ու դատարկ վիճակի համար մի լավ խոսքա, որը այս խոսքի շարունակությունն է, ես ուզում եմ դրանով դուք ուրախանաք, ես շատ եմ ուրախանում այս խոսքին, ամեն անգամ երբ կարդում եմ, հպարտանում եմ իմ կենդանի Աստծով, երրորդ խոսքը այսպես է ասում, Աստծո հոգին շրջում էր ջրերի վրայով, դարձյալ մեր Աստված այս անձևների ու դատարկության անմխիթարության վրա է և նրա հոգին շրջում է դրա վրայով, եթե իմ ու քո կյանքում անձևություն է, վստահ եղի նրա հոգին քո վրա է։
նրա հոգին քերչի թողնելու երբեք այդ բախտորված ջրերը այդ ապականված ջրերը չի հաղթելու քեզ որովհետև նրա հոգին արդեն իջել է քո վրա իսկ եթե այնտեղ ինքը իր ոտքն է դրել ուրեմն հաղթանակը նրանն է մահվան ջրերի վրա աստված է կանգնած եւ եթե այսօր ինչ որ ջրեր կան վստահեք նա կանգնած է Սիրելի Աստծո ժողովուրդ, այսօր կոչ եմ անում, բոլորն են կոչանում եւ ես եմ կոչանում, ինչպես մայրամս ասեց, այո, կոտորվելու ժամանակը չէ, մենք պետք է վստահենք մեր Աստծուն եւ վստահենք ասելով, որ Տեր Աստված վստահում են քեզ, որովհետեւ մեր դատարկությունը լսնողն ես, մեր անձևին ձև տվողն ես դու եւ մեր խավարին լույս տվողն ես դու Սրանից հետո գալիս է ամենալավագույններից նաև մյուսը, որ այսպես ասում, հետո Աստված ավելին է ասում, Աստված ասեց լույս լինի։ Աստված մեզ համար ասել է լույս լինի։ Աստված մեր երկրի համար ասել է լույս լինի դեռ 2000 տարի առաջ, երբ որ մենք իրան ընդունեցինք։ Սիրելի Աստծո ժողովուրդ, լույսը կա, եղել է, վստահենք իրան։ Եթե Աստված ասել է լույս լինի, ես լույսը պետք է աճեցնի։ Ասեմ այս լույսի մասին, դա իր էության Աստվածային լույսի մասին է խոսքը, որովհետև 4 օրվա լուսատուների մասին չի, 4 օրվա լուսատուները, լուսինը, աստղերը, արեգակը, նրանք ժամերի ժամանակների համար էին։ Մենք գիտենք, մենք կարդացել ենք, սովորել ենք, գիտենք, ասվում է, որ եթե լույս չլինի, եթե արև չլինի, բույսը չի աճի, բայց արեք ու տեսեք, որ այստեղ գրված է, երբ որ Աստված ասես լույս լինի, մինչև լուսատինները լինելը, արդեն իսկ բնությունը ծաղկեց և ծառերը պտուղ տվեցին։ Ու այդ լույսի տակ ծաղկած բնության մասին հոգտանող Աստվածը, այդ սառերին պտող տվող Աստվածը այսօր ասում է, իմ բնությունը հակածող մարդ արարած, դու ծաղկելու ես, դու պտղաբեր ես լինելում, խավարը չի հաղթելու քեզ։ Ուզում եմ կողքիդին նայես ու ասես, որ դու իմ համար հատուկ ընտրված մարդ ես, քո կողքին նստածը լուսատուներ են, ձեր կողքերը բոլորը լուսատուներ են, դուք բոլորը այս աշխարհի մեջ լույս տարածողներ եք, ամեն մեկդ մեկի համար լույս եք բերում, կյանք եք բերում, բայց, լավ է, որ Աստված մեզ դրել է իրար համար, իրար լույս տալու համար, իրար կանգնացնելու համար, իրար հոգնելու համար, բայց մեզ ծաղկեցնողը և պտղաբեր անողը նրա լույսն է, նա ինքն է։ Սիրելի Աստծո ժողովուրդ, խնդրում եմ, որ Տիրոջ հոգին իսկապես բարձր պահի մեզ, որովհետև ամենակարող շուկի, ամենակարողի շուկի տակ բնակվողը Հավիթյան չի Սասանել։ 91-րդ Սաղմոսը իմ ամենալավագույն, ամենասիրված սաղմոսներից մեկը, բարձյալի ծածկոցի տակ բնակվողը ամենակարողի շուկի տակ է հանգստանում։ Ես կասեմ Տիրոջը, իմ ապավեն և իմ ամրոց, իմ Աստված, որին ես ուսացած եմ, որովհետև նա կպերքե քեզ որսողի որոգատիցը, չար ժանտամահիցը, նա կծածկե քեզ իր փետուրներովը, նրա թևերի տակ ապահով կլինես, նրա ճշմարտությունը անսպար է և զրահ, դու չես վախենա գիշերի զարուրանքիցը, այն նետիցը, որ թշնամին է ցերեկը, թրչում է ցերեկը, այն ժանտախտիցը, որ խաբարումը շուռ է գալիս, այն հարվածներիցը, որ սատկեսնում է կեսորումը, 1000 հոգի կողքից կընկնեն և 10,000 քո աջ կողքիցը, բայց քեզ չի մոտենալ, միայն քո աչքերովը կնայես և ամբարիշների հատուցումը կտեսնես, որովհետև դու ես Տեր, իմ հույսը, դու բարձյալն քեզ ապավեն արիր, քեզ չար բան չի հասնել և նեղությունը չի մոտենա քո բնակարանին, որովհետև իր հրեշտակներին հրամայել է քեզ համար, որ պահեն քեզ քո բոլոր ճանապարհներում, նրանք ձեռների վրա կառնեն քեզ, որ քո ոտքը քարին չդիպցնես, առյուսների և իժերի վրա կգնաս, առյուսների, կորների, վիշապների ոտով կող կտաս, որովհետև
նա ինձ ցանկացավ եւ ես կփրկեմ նրան եւ բարձր կանեմ նրան որ նա ճանաչում է իմ անունը նկական չէ դեպի ինձ եւ ես կլսեմ նրան ես նրա հետ կլինեմ նեղության մեջ կապրեսնեմ նրան եւ փառավոր կանեմ նրան երեկոյան օրերով կշատ երկայն օրերով կշատացնեմ նրան եւ իմ փրկությունը ցույց կտամ նրան սիրելի Աստծո ժողովուրդ Դառն բաժակը ընդամենը այս երկրային կյանքի օրերի համար է, բայց մեր հույսն ու հավատքը հավիտենական կյանքի համար է, իսկ հավիտենական Աստվածը ահա թե ինչ է ասում, երկայն օրերով կշատացնեմ քո կյանքը, քո ընթացքը, մեզ հավիտենական Աստվածը հավիտենական փառքի պսակի արժանացնում, Եվ ես խնդրում եմ, թող մեր սրտերը չնվաղեն, թող մեր սրտերը զորանան, քաջանան, իր անունը պահենք եւ մինչեւ վերգնանք, մեր կամուրջը կիսատ պետք է չմնա։ Սա է, որ ուզում էի փոխանցել ձեզ, կամուրջի այն տեղը, այն հետևում, մեր կենդանի Աստվածը, իր տունը, իր բնակարանն է ապահովել մեզ համար։ Այստեղից նաև մաղթում եմ բոլոր մեր ազգին, բոլոր մեր ժողովրդին եւ մեր մեջի բոլոր նեղություն քաշածներին, բոլոր սկավորներին, որ տիրոջ ողորմությունը, օրհնությունը եւ մխիթարությունը լինի մեզ ամենի հետ։ Ամեն։ Haydi seyret, suha bakar imez ama Tüm işte
ճակավոր միստ է դու ես, դու ես, դու ես, դու ես հայրը մեր դու գտած ու դերով հայրը սերս ու հավատարի մեզ սավա դու միշտ ու ես սավա, ավա, ավա ճակավոր միստ է օրտնությունը, մխիթարությունը լինի մեր կյանքերում, Աստված օրտնի գնաք խաղաղությամբ։